sen şöyle vurdu, istime parza, çöl mü etme vurdu? Eğer ki harç karayı tay başçamız mı? Martas duramadın sınıf içerisinde mi? Uraf uraf. Burada Martens ıskıma mıtazıl ıskıma batmanır kılsın. Uraf hatırıma hiç konkret harç estali. Böyle Yerevan'a vurunca. Ve aveleva çağırsın. Ve ver şöyle bir hayır. Harz aç ha. Mutlular için. Bu Konstantin'le sahil ekilen. Konstantin'le. Bunlar Vöroşet'in yakının Kamanyan ne Arzani mutlu darbe. Sen handar. Görünür ekilen. Neyse gönül mü? Bayşoğlu ürter. Ունել որոշեցին Համանյանի մոտ։ Դեղ ի՞նչ սկզբից ընդեղ չնկարվին, որ Երևանի հետ երևի ավելի Համանյանը կապ ունի, չէ՞։ Սարոյանը լավ մարդ է երկել։ Ա չէ, հեսա լավ է հավաքվել են։ Ինձ թվաց գնացին մեծ մասը, բայց չէ, եկել են։ Այսինքն երկումից եք վերցրել, որ ին Երևանցիներ смотрим, должна птичка вылететь. Да, видео, Аля, видео. Եթե ծանոթ մարդ չհանդիպեցիք, ուրեմն դեք Երևանցի չեք, այսինքն չէ, հին Երևանցի չեք, որտեղ սաղ ծանոթ դեմքեր են, մեծ մասը Սկվաշնեչուկի տանցին դեմքը, այս հետաքրքիր միտք էր. Եթե ես ֆիքսեմ սենց, չնայած ես իմ կամերայով երկե, սենց պրոֆեսիոնալ ապարատները են եկել հայ ժողովուրդը, դեզ ձեզ մոտիկից ցույց տվեցի, ֆուտբոլիստները գնացին, հա, աչքիս։ Նկատում եք վերևի շարքը գլուխները ինչ լավ ալիք են կազմում։ Ես Զավեն ապարատը տվեց երիտասարդին, որ նկարի ինքը գնաց նստեց։ Բանդույն։ Ուղոր ջան, եկող տարի նույն տեղ, ուղոր չկա, ուղոր մի իրան, ինչ ասեմ։ Ես դու ներ չեք ես։ Բանդույն եք է պյանի իրան։ Ես Մոսոնա։ Մոսո Հարի։ Մոսո Հարի։ Ուշադիր, հա նկարում եմ, մի րոպե գարի, մի րոպե հասա շուտ կա։ Էլ մարդը շատ լավ ասեց, եկեք տենց էլ վերջացնենք, մյուս տարի ասեց, ես վաղ ժողովուրդ, ով էլ չկա, ով մի իրան։ Արմը մեզ է նկար։ Հա, իրար է, տարի, ապեր։ Նկար եմ, բաժանստեր։ Ես ուղղակ նարվում եմ, չէ գիտեմ ես եկ եմ եկ եմ եկ է, հա։ Ես աստաղ գիտեմ մի հանց կասա։ Արամ սարկսելով,
Čekaj, da gavaram, ja smiju se, ja sam mala sa mrci. Ajer, genači. Ja sam smičar cer, genam. Բայակապ Նիհատ բանը, ես խնդրում եմ, որ ուզորդ Արամ Սարգսյանը, ուրեմը սոցիալ դեմոկրատական կուսակցության, ես չգիտեի հաստատ, չգիտեցի։ Լավ մնաք հայր, տեսակ իչ լավ էր, անձրև էլ չեկավ, չխանգարեց ոչ մի բանով, ստեսնձ ես։ Ուշադի ռա նկարում է Միրո պե Գարիկ, Միրո պե հասա շուրտ է։ Սմոտրի եմ դալզնը պտիչկը վիլիսից։ Ամեջ, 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 Սավ, վիտյո արա, վիտյո։ Եթե ծանոթ մարդ չհանդիպեցիք, որ նկարի ինքը գնաց այստեղ։ Ժողովուրդ ջան, եկող տարին նույն տեղ, ողոր չկա, ողոր մի իրա, ի՞նչ ասեմ։ Ես դու ներ չեք դիտում։ Բանջիկ արի։